Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպել է արտգործնախարարության կենտրոնական ապարատի ղեկավար կազմի և արտերկրում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հետ, խոսել մեր երկրի արտաքին քաղաքականության օրակարգի կարևորագույն հարցերի մասին։ Գյումրու ծննդատանը հունիսի 1-ին գրանցված նորածնային մահվան դեպքի հետ կապված Շիրակի մարզի քնչական բաժնում երկու գործ է քննության վերցվել։ Մեկը ներկայացրել է ծննդաբերի ամուսինը Սիփան Մարտիրոսյանը, երկրորդը ներկայացվել է Գյումրու ծննդատուն փակ բաժնետիրական ընկերության տնօրենի կողմից։ Մեկնարկել են միասնական քննությունները, դիմորդները քննություն են հանձնել կենսաբանություն, աշխարհագրություն և ընդհանուր պատմություն առարկաներից։ Հունիսի վերջին մեկնարկելու է Հայաստանի բասկետբոլի կանանց առաջնությունը։ Արամ Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցի թիմի ավակ մարզիչ Գագիկ Վարդանյանը միջին օղակի հետ աշխատելով կադրային ընտրություն է կատարում։ Ի վերջո առաջնության ընթացքում կարող է առաջանալ փոխարինումների անհրաժեշտություն։ Օրվա տեղեկատվությամբ ազդարար լրատվականն է ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում, բարև ձեզ։ Գյումրու ծննդատանը հունիսի 1-ին գրանցված նորածնային մահվան դեպքի հետ կապված Շիրակի մարզի քնչական բաժնում երկու գործ է քննության վերցվել։ Մեկը ներկայացրել է ծննդաբերի ամուսինը Սիփան Մարտիրոսյանը, ով մեղադրել է բժիշկներին նորածնի մահվան մեջ։ Երկրորդը ներկայացվել է Գյումրու ծննդատուն փակ բաժնետիրական ընկերության տնօրենի կողմից։ Նա մեղադրել է ծննդաբերի սկեսրայրին Վելիխան Մարտիրոսյանին իրեն և ծննդատան բուրանձնակազմին հայոյելու և վիճաբանություն ծավալելու մեջ։ Գյումրու ծննդատանը նորածնային մահացության դեպք է գրանցվել Նարինե Ղուկասյանին, հարազատների ծննդատուն մայիսի 31-ին ժամը 17-ին էին տարել։ Նույն օրը ժամը 23-ին պտղաջրերի արտահոսելու ժամանակ բժիշկները նկատել են, որ դրանք նորմալ չեն։ Արտահոսում են պտղաջրերը, կեղտա, կանաչավուն, թարախային բանի հետքերով, անդուր հոտով։ Դրանից անմիջապես հետո ըստ մասնագետների կտրուկ վատացել է պտղի սրտի աշխատանքը։ Ծննդաբերի հարազատներին առաջարկվել է հրավերել ծննդատան մեկ այլ աշխատակցի։ Պտղի սրտի բաբախը կտրուկ վատանումը բրադիկարդիա է սկսում, այսինքն հաճախականությունը դառնում է 50-60 զարկ միկրոպի։ Հրավիրվում է բժիշկ Պողոսյանը, գնահատում է, որ սրտի բաբախ չկա, սրտի բաբախը բացակայում է, գրանցվում է պտղի Արգանդային մահ։ Ծնունդ ընդունող մանկաբարձ գինեկոլոգը նշում է, որ հունիսի 1-ին 3.5 կիլոգրամ քաշով ծնված տղայի պորտալարը փաթաթված է եղել վզին։ Նարինե Ղուկասյանի մոր պնդմամբ նման բան չի եղել։ Պորտալարը երկու անգամ փաթաթված է լինում պարանոցից, պորտալարը լինում է բարակ, կարճ, 48 սանտիմետր երկարությամբ, դոնդողանման։ Սուտ է, պորտալարը երեխայի վզին փաթաթված չեղի, երեկատ վգակա, կիսուրը, ամուսինը տալը, կողքն են եղել։ Առողջ էր, մեր երեխեն առողջ եղել։ Պտուղը մահացած ծնվել է, բացարձակ բժիշկները ոչ մի խնդիր չեն, որովհետև ինֆեկցիա ունես է կնոջ մոտ, նա արդեն ջերմությամբ է եղել, որևից է բուժ աշխատող, որևից է մի բաստողում թույլ չի տվել։ Նարինեի ամուսինն եղել է ծնարանում, մինչ ծնունդն ասում էին, քսարքի միջոցով անընդհատ լսել է երեխայի սրտի բաբախը։ Այնուհետ, երբ ծնվել է տղան, նորածնին դրել են մոր կրծքին, հենց այլ վիճաբանության պատճառ է դարձել։ Հանես դրավ մոր կրծքին, մեր ձեր տվավ երեխուն ու լացք եղնի, թե ինչ երեխես չի չնչա, ինչ է երեխես պես կաբելած։ Նոր է դնտասկում երեխուն գվերցնեն, տանին արեստական շնչարություն կուտանին, ձևեր գտապին։ Լսելով, որ մահացած երեխուն ծնկան կրծքին են դրել, դա ամենամեծ ստորությունն է, որ կատարել են, ամենամեծ ստորությունը։ Անպատվել եմ, ես իմ վրես էլ ինքնատիրապետում է չէի կարող կատարել, ստիպած հանգեմ 1-0-2-ով Երևան ոստիկանություն եմ ստանգտում։ Նարինեի սկեսրայրը Վելիխանն ասում է, ինքը կորցնելով ինքնատիրապետումը հայոյել է, սակայն ծեծ չի եղել, ծննդատան տնօրեն սակայն այլ բան է նշում։ Հիվանդի հարազատը այսպես ագրեսիվ էր, որ նես կսվեց սենյակ, շատ կոպիտ ձևով հարվածելուց հետո հարցրեց բժիշկների վրա։ Հերս տնօրենի ձեռքին է դրել ուսը ու ցույց է տալիս բժշկում ուղղությունը։ Տնօրենին ցնցելով ասում է, սա սրանին սպայքո հիվանդանոցում։ Իսկ բժշկուհին ընդեղ սկսե, ինչ եք խառնվել իրա ձեռներդ կենողը գցեք, ցա ոչ առաջիններ, ոչ էլ վերջինը կլինի։ Իդու մերեխունը պես են այն այդ երեխեն դիագը տային ձեռնով չքրվեր, հա հայոյել է կերսարը, խպել չի եղես, սուտ է, հրել է,
Ես էլ եմ կրկնում, ես իմ խոսքերիս պատասխան տալիս եմ, հրել եմ։ Շիրակի մարզի առողջապահության վարչության պետն ևս պնդում է, որ Ղուկասյանի երեխան մահացած է, ծնվել բժշկական սխալ, ըստ նրա չկա։ Իրավապահներին դիմել են և նորացնի հարազատները, և ծննդատան տնօրենը։ Սիփան Մարտիրոսյանը ոստիկանության մուշի բաժնում հաղորդում է ներկայացրել այն մասին, որ Գյումրու ծննդատանը ծննդաբերության ժամանակ մահացած է ծնվել իր երեխան։ Նյութերի նախապատրաստման ընթացքում նշված ծննդատան տնօրեն Վարդան Սարգսյանը դիմում է ներկայացրել Շիրակի մարզի դատախազությանը այն բովանդակությամբ, որ նշված միջադեպի հետ կապված երեխայի մահվանը կապված հարազատները վիճաբանել են բժշկական անձնակազմի հետ։ Դեպքով զբաղվում է Շիրակի մարզի քնչական բաժինը։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Շիրակի մարզի դատախազ Ռաֆի Ասլանյանի տեղեկացմամբ ավստրիական մոր և մանկան կենտրոնի մանկաբարձա գինեկոլոգիական բաժանմունքում երրորդ երեխայի ծննդաբերության ժամանակ Կարինե Պապանյանի մահվան դեպքի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 130 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով, այն է բժշկական օգնություն և սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելը կամ ոչ պատշաճ կատարելը, որն անզգուշությամբ առաջացրել է բուժվող հիվանդի մահ կամ մարդու իմունային անբավարարության վարակի հարուցիչով վարակում։ Պատժվում է ազատազրկմամբ 2-ից 6 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով, առավելագույնը 3 տարի ժամկետով կամ առանց դրա։ Հունիսի 3-ին տեղացած առատ անձրևի և կարկուտի հետևանքով տուժել են Շիրակի մարզի որոշ համայնքներ։ Գյուղատնտեսությանը հասցված վնասի չափերը ճշտվում են։ Ինչպես տեղեկացան Կախույրյանի համայնքապետ Արձրունի Իգիթյանից, տեղացած անձրևից և կարկուտից անմիջապես հետո մասնագետները եղել են մշակված հողատարածքներում կատարել համապատասխան ուսումնասիրություններ։ Արդյունքում պարզվել է, որ վնասը եղել է ոչ էական և ըստ մասնագետների վերականգնվող։ Հորդառատ անձրևը և կարկուտը Գյումրիում ևս անհարմարություններ են ստեղծել, այս անգամ երթևեկության համար, ավտոմեքենաները հայտնվել են ջրափոսերի մեջ։ Տաշիրի փրկարարները հունիսի 2-ին բազմաթիվ զանգեր են ստացել Տաշիրի տարածաշրջանի համարյա բոլոր բնակավայրերից։ Անձրևի և քամու վնասները ամենաշատը Սարտովկա գյուղում և Տաշիր քաղաքում են եղել։ Մրկահողմը քշել տարել է բազմաթիվ տանիքներ, մեքենաներ և վագոն տնակներ, արմատախիլ արել ծառեր։ Անձրևաջրերից վարարած Տաշիր գետը, տների բակերն ու նկուղներն են լցվել, փակել է ճանապարհները և վնասել ցանկատարածությունները։ Վնասը ճշտելու համար Լոռու մարզպետարանում ստեղծվել է հանձնաժողով։ Հունիսի 3-ին Հանրապետությունում մեկնարկեցին միասնական քննությունները։ Գյումրու թիվ 21 կշտահամալիրում տեղակայված քննական կենտրոնում դիմորդները գրավոր քննություն են հանձնել 3 առարկայից՝ կենսաբանություն, աշխարհագրություն և ընդհանուր պատմություն։ Դիմորդներին տրամադրվել է 3 ժամ։ Նախապես հայտ ներկայացրած 184 դիմորդից քննություն են հանձնել 181-ը։ Վաղ առավոտից Գյումրու թիվ 21 կրթահամալիրում տեղակայված քննական կենտրոնում երուզեր էր։ Դիմորդներն ու ծնողները սպասում էին քննությունների մեկնարկին։ Աշխարհագրություն, կենսաբանություն և ընդհանուր պատմություն առարկաներից քննություններն անցկացվեցին 2 քննասենյակում։ Նախապես հայտ ներկայացրած 184 դիմորդից քննությանը ներկայացել էր 181-ը։ Քննական այս կենտրոնում կենսաբանություն առարկայից պետք է մասնակցեին 142 դիմորդ, մասնակցել են 141-ը, ունենք 1 բացակա, և 22 դիմորդ աշխարհագրությունից ունենք, 20 դիմորդ ընդհանուր պատմությունից, որտեղ նույնպես ունենք 2 բացակա։ Մինչ դիմորդները քննասենյակում իրենց գիտելիքներն էին հանձնում թղթին, ծնողները հեռուստաէկրանից հետևում էին քննության ընթացքին։ Նրանցից յուրաքանչյուրը, սակայն, ցանկանում էր հնարավորինս մանրակրկիտ տեսնել իր երեխային ու նրա աշխատանքը, ինչը ոչ բոլորին էր հաջողվում։ Ասեմ ձեզ, որ լավ չէր երևում, ընդհանրապես ես իմ տղային չեմ տեսել ու չգիտեմ, այդ աշխատանքը նորմալ չէր ոնց որ մոնիտորի, լավ չէր երևում երեխաները։ Կարելի էր ավելի մեծ կադրով ցույց տալ, որպեսզի մենք պարզ տեսնենք մեր երեխաներին։ Կան ծնողներ, որ ցանկանում են այդ հեռուստացույցի միջոցով գտնել իրենց երեխային, բայց այստեղ խնդիրը մեր ծնողներն էլ պետք է հասկանան, ոչ թե պետք է իրենց երեխային գտնել, այլ պետք է իրանք հետևեն ընդհանուր լսարանը և ընդհանուր իրավիճակը ինչպեսին։ Ինչ կարիք կա, դրանք անօգուտ բաներ են, գիտի երեխան կգրի քննություն կտա դուրս կգա, չգիտի ինչ ես հետևի ուզում ես բարձացի այն վերևի հարգից, ինչի ներքի օգուտ չունի, գիտեցողը կստանա, ինչ որ գիտեր, իսկ ստեր ինձ թվում է չգիտեցողներ երևի չեն գալիս։
Ինչ վերաբերում է քննական առարկաների հարցաշարերին, ինչպես մասնագետներն այնպես էլ դիմորդները նշում են, որ դրանք միջին բարդության են։ Եթե աշակերտը տիրապետում է աշխարհագրությունը բնական գիտություն է, եթե գիտի լեռան բարձրությունը, ուրեմն վերջ հարցաշարի մեջ նույն լեռան բարձրությունը, փոփոխություններ չկա։ Միայն մի փոքր ընդդումների փունջն է, որ բավականին բարդություն է ներկայացնում իրենից, որ երեխաները մի քիչ է դժվարանում են այդ ընդդումների փունջը գրելու ժամանակ։ Լավ, վեր ընդամենը 3 հարց եմ կասկածում, բայց աստված մեր հետ է, հուսամ ամեն ինչ լավ կլինի։ Բացառապես օգտագործում եմ Հայաստանում, բայց չեմ։ Հա, դա սխալ է։ Հանգեմ Ասիա, մնացած սա նորմալ է։ Քննական կենտրոնի ղեկավար Արայի Սպիրյանի խոսքերով նախորդ տարիների համեմատ այս տարի նվազել է դիմորդների թիվը։ Պատասխանատուն նկատում է ոչ միայն Շիրակի մարզում, այլ նաև հանրապետությունում։ Ես չեմ հիշի Գյումրիում անցած տարի կենսաբանություն հանձնող քանիսն էին, այս տարի իշքան է, որպեսզի համեմատեմ, բայց ընդհանուր առմամբ այս տարի դիմում հայտ է ներկայացրել 12,500 դիմորդ մոտ, որը մի 1,000-1,200 դիմորդով պակաս է, քան նախորդ տարի։ Քննությունների նախնական արդյունքները հայտնի կդառնան հենց նույն օրը, իսկ պաշտոնապես դրանք կհրապարակվեն քննություններից հետո 5-րդ օրը։ Եթե դիմորդը համաձայն չէ արդյունքների եւ ստացած միավորների հետ, ապա կարող է բողոքարկել։ Ընդհանրակարգով, եթե ցանկացած տեսակի տեխնիկական դիմում բողոքա, որ երեխայի գրած թիվը կամ խաչը չի ճանաչել կամ դրեւ այլն, ապա միանգամից լուծվում է եւ կոտ դիմորդի։ Իսկ տարբեր պատճառներով քննություններին չմասնակցող դիմորդները հնարավորություն ունեն բացը լրացնել միասնական քննությունների լրացուցիչ փուլում։ Այն կիրականացվի հունիսի 24-ից հուլիսի 1-ն ընկած ժամանակահատվածում։ Ալլա Բաղդասարյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Երևանի պետական համալսարանի քննական կենտրոնը այցելել եւ դիմորդներին ոգեւորել վարչապետ Հովիկ Աբրամյանը։ Մեծ Բրիտանիայից Հայաստան հասած թեստերը բացվել են հենց նրա ներկայությամբ եւ դիմորդների օգնությամբ։ Երևանի պետական համալսարանում այսօր կենսաբանություն առարկայից քննություն հանձնելու համար հայտարարագրվել է 240 դիմորդ։ Դիմորդներից անհանգիստ ծնողներն են միասնական քննությունների մեկնարկը հենց նրանց երեխաներն են տալիս։ Երեխաները այսպես պոզիտիվ տրամադրությամբ ներս են գնացել, ամեն ինչ է լինի արդար, երեխաները չկոտրվեն։ Թեստերը բացվելուց առաջ առաջին անակնկալը վարչապետի այցն է։ Ո՞նց է տրամադրված։ Մարտական։ Մեծ Բրիտանիայից Հայաստան հասած թեստերը բացվում են դիմորդների աչքի առաջ ու նրանց օգնությամբ։ Վարչապետը միայն դիտորդ է, ոչ մի միջամտություն։ Ասենք թե մենք ուզում ենք բացեք։ Նայեք։ Ռեստոպ։ Ռեստոպ նշանակում է, որ բացված է։ Մինչև քննությունը բացված թեստերը չեն կարող կիրառվել։ Հարցաթերթիկների պարունակությունն իրենց մասնագետների համարել է գաղտնիք։ Կենսաբանության մասնագետը գրել է, կենսաբանության մասնագետը միանգամից ուղարկել ենք Անգլիա, տպել եկել հասել է այստեղ։ Հիմա բացել են եւ պատասխաններն են համատելու եւ առաջադրանքներն են կարդալու իրենք։ Ինչքան քիչ մարդ իմանա, այնքան լավ։ Թեստերը բացված են, կենսաբանության միասնական քննությունը մեկնարկում է։ Հարցաթերթիկները բաժանվեցին, թե չէ քննասենյակում քար լռություն է։ Հովիկ Աբրահամյանը շտապում է ծնողներին հանգստացնել։ Եթե որևէ բան կլինի, ես պատրաստ եմ հետևողական հետևել եւ բաժին իմ համար։ Քննասենյակում կատարվածը ներքևում մոնիտորներին է, ծնողներին խումբ-խումբ ներս են թողնում։ Չես տեսնում ձևով։ Էսը չեմ գտնում ոնց որ։ Բժշկական ենք դիմել բուժվակ։ Շատ անհանգիստ ենք։ Շուտ եմ հուզվում թորնիկների հարցում։ Քննությունն ավարտվեց, թե չէ պատասխանները կլինեն օնլայն։ Քննական կենտրոնի ղեկավարը վստահեցնում է, երկակի պատասխանների եւ թեստերում թերությունների դեպքում միավորները կհաշվեն հոգու դիմորդի։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում հանդիպում է ունեցել արտգործնախարարության կենտրոնական ապարատի ղեկավար կազմի եւ արտերկրում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչությունների ղեկավարների հետ, խոսել մեր երկրի արտաքին քաղաքականության օրակարգի կարևորագույն հարցերի մասին։ Սերժ Սարգսյանը իր խոսքում անդրադարձել է մի շարք ուղղություններով արտաքին գործերի նախարարության կողմից իրականացված եւ առաջիկա աշխատանքներին, մեր երկրի համար ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրերի իրականացման ընթացքին, առկա մարտահրավերներին, դրանց դիմակայելու գործում արտաքին քաղաքական գերատեսչության անելիքներին, որոնք են լինելու աշխարհում Հայաստանի դեսպանների հիմնական անելիքները, արտգործնախարարության եւ դեսպաններին մեկտեղակել էր նախագահ Սերժ Սարգսյանը։ Մինչև նախագահի հետ հանդիպելը դեսպաններն ու դիվանագիտական կորպուսը այցելել էին ծիծեռնակաբերդ։ Չնայած վերջին հանդիպումը դիվանագիտական
Ուսի էլ շապատներ առաջ էր, սակայն իրավիճակ աշխարում լարված է ամեն ժամ, որև է բան փոխվում է հենց այդ պատճարով, ավելի մոբիլ ու օպերատիվ աշխատանք է հարկավոր։ Ցավով պետք է արձանագրենք, որ աշխարում անկայունության լուրջ միտումներ են նկատվում, աճում են լարվածությունն ու անորոշությունը, դա թելադրում է մեր դիվանագիտական ներկայացությունների, արտգործնախարարության և շահագրգիռ այլ գերատեսչությունների գործունեության շարունակական կատարելագործում, միջգերատեսչական փոխգործակցության ամրապնդում։ Հայաստանի արտաքին քաղաքականության գերակայությունները շատ չեն փոխվել։ Առաջնայնությունները կրկին նույնն են ցեղասպանության ճանաչում, հարյուրյա մեթալիցին ընդառաջ դեսպանները պետք է աշխատեն բոլոր ուղություններով հայկական օջախների միջոցառումների ու ծրագրերի համադերման ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորում Հայաստանի քաղաքացու ապահովություն Հայաստանից դուրս և աջակցություն Սիրիայի հայ համայնքին պետք է լինի դիվանագետների գործն ու առաքելությունը։ Նախագահ Սերժ Սարգսյանը հատկապես կարևորում է յուրաքանչյուր դեսպանի առավելագույն ջանքերը խնդիրների լուծման համար։ Դիվանագետը պետք է կարողանա ճիշտ ուսումնասիրել, վերլուծել և գնահատել իրավիճակը, տալ զարգացման կանխատեսումներ և առաջարկել ազգային շահերից փոխող լուծումներ։ Մենք հաճախ ենք նշում, որ մեր կարևորագույն ներուժը մարդկային կապիտալն է։ Ուստի սպասողական դիրքորոշում որդի գրած, դեպքերին լոկ արձագանքող, գործից խուսափող դիվանագետը անթույլատրելի ճոխություն է մեզ նման պետության համար։ Ձեզնից ակնկալում ենք ակտիվ ներգրավում այն բոլոր տեղերում, որտեղ ուղղակիորեն կամ միջնորդավորված շոշափում են Հայաստանի և հայության շահերը։ Ռուսաստանի և Եվրամիության հետ հարաբերությունները պետք է ավելի խորանան։ Եվրասիական միությանը միանալու որոշումից հետո Սերժ Սարգսյանը հատկապես կարևորում է դեսպանների աշխատանքը տնտեսական ներդրումների ուղղությամբ։ Նրա խոսքով հարկավոր է աշխարհում ճիշտ ներկայացնել Հայաստանի առավելություններն ու բացատրել, ինչու է պետք հենց Հայաստանում ներդրում կատարել։ Դեսպաններն ու հյուպատոսները հանդիպեցին նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ, տնտեսական դիվանագիտության ակտիվացման մասին խոսեց նաև վարչապետը, նա նշեց, որ Հայաստանի արտադրողների համար եվրոպական շուկայում տրված արտոնությունները կխթանեն Հայաստանի արտահանման աճը։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ավելի ազատական է ու գրավիչ օտարերկրյա ներդրումների համար։ Այս առումով մեծապես կարևորում եմ միջազգային ասպարեզում Հայաստանի ներդրումային հեղինակության բարելավման, Հայաստանի որպես ներդրումների երկիր ճանաչելիության բարձրացման աշխատանքները։ Վարչապետի խոսքով կառավարությունը նախագահային հանձնարարությամբ ամենից առնելու է, որպեսզի Հայաստանի գրավչությունը բարձրանա, կառավարության հիմնական աշխատանքների ուղղությունը լինելու հենց ներդրումների խթանումն ու համատեղ ձեռնարկությունների ստեղծումը։ Եվրամիությունը Հայաստանում սկսում է մոտ 950 000 եվրո բյուջեով ծրագիր, որն ուղղվելու է քաղհասարակության ինստիտուտների զարգացմանը։ Հիմնական նպատակն է խթանել Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն մերձեցման գործընթացը, նպաստել ժողովրդավարության և արդյունավետ կառավարման ամրապնդմանը։ Հայաստանում Եվրամիության դեսպանը հայտարարել է, Եվրամիության հիմնական դոնորներից է, որն աշխատում է Հայաստանում քաղաքացիական հասարակության զարգացման ուղղությամբ, նպատակ ունենալով հզորացնել ժողովրդավարական կառավարումը։ Հենց այդ պատճառով Եվրամիությունը կաջակցի հանրային սեկտորին հիմնականում իրավական և ֆինանսական կարողությունները բարձրացնելու համար, ինչն էլ իր հերթին կբարելավի քաղհասարակության ֆինանսական կայունությունը։ Արդարադատության նորանշանակ նախարարը հայտարարել է, որ որոշումներ կայացնել գործում հանրությանն ավելի ինտենսիվորեն մասնակից կդարձնեն։ Արցախի սահմանը պաշտպանող զինվորը հպարտանալու եւս մեկ առիթ է ունեցել։ Դիրքում, որտեղ հաջողությամբ օրերս կասեցվել է հակառակորդի ներթափանցումը, տեղի է ունեցել պարգևատերման արարողություն։ Արցախի Հանրապետության նախագահը արիություն և մարտական ծառայություն մեդալներն է հանձնել դիրքապաններին։ Նախագահին ուղեկցել են ազգային ժողովի խոսնակ Աշոտ Ղուլյանը, փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը, պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը։ Մայիսի 27-ի լույս 28-ի գիշերը այս դիրքում են կանգնեցրել ադրբեջանական դիվերսիոն խմբին։ Հակառակորդի հատուկ ջոկատայինները անակնկալի են եկել 19-ամյա երիտասարդների պատրաստվածությունից։ Դիմահար մարտը տևել է 5-ից 6 րոպե, պատմում է Վաշտի հրամանատարը։ Շրջանաձև պաշտպանության անցած երիտասարդները մարտը վարել են բոլոր կանոններով, իսկ հակառակորդի կրակի ինտենսիվությունը այս անգամ աննախադեպ է եղել։ Արագ կերպեցինք տագնապը, տագնապազդանշանը ստանալու վազնակազմը դուրս եկավ իրենց տեղերը, մենք մեր ուժերով, ես իմ ազնակազմը հակառակորդի դեմ
պայքարել են։ Ընդամենը 3 օր է անցել, սակայն արդեն քիչ բան է հիշեցնում, որ այստեղ դաժան մարդ է ծավալվել։ Այն, ինչը տղաները երբեք չեն մոռանա, այս դիրքում մարտական ընկերոջ Էրիկ Գասպարյանի կորուստն է։ Ուզում եմ մեկ անգամ եւս ձեր ներկայությամբ ասել, որ այստեղից է սկսվում մեր հայրենիքը, եւ համոզված եղեք, որ ինչպես նախկինում, այսօր ապագայում նույնպես։ Մենք ընդգծված ուշադրության կենտրոնում ենք պահելու մեր պետական սահմանի հատվածները եւ ամենքերպ նպաստելու ենք ձեր ծառայությունը ավելի անվտանգ դարձնելու։ Հակառակորդի ոտնձգությունները կասեցրած դիրքապահներին Արցախի նախագահ Բակո Սահակյանը հենց առաջնագծում է պարգևները հանձնում արիության համար եւ մարտական ծառայություն մեդալներ։ Բարձր տրամադրություն ունեցանք այդ բանը, մենք շատ լավ զգացինք։ Շփարթ ենք էլ որ Հանրապետության նախագահն մեզ պարգևադրումը։ Իհարկե պարտավորեցնողը պետք է ավելի ուժեղ լինել, ավելի խիզախ, զգոն, որովհետև սուրբ տեղ է, դիրքերը սուրբ տեղ, սուրբ տեղը պետք է ճիշտ կատարել, անսխալ, անվրեպ։ Տղաները շարունակում են մարտական հերթապահությունը, թե ինչ պայմաններում նախագահն է ցանոթանում առաջնագծի ամրացումը եւ նոր կառույցներով համալրելը շարունակական է լինելու։ Հակառակորդի ներթափանցման վերջին փորձերը միայն ամրապնդել են այդ հարցում Արցախի մոտեցումը՝ ուժին միայն ուժով է հնարավոր հակազդել։ Սիրիայում, որտեղ արդեն 3-րդ տարին շարունակվում են զինված բախումներ, անցկացվել են նախագահական ընտրություններ։ Սա Սիրիայի վերջին 40 տարվա պատմության մեջ առաջին դեպքն է, երբ Ասադի ընտանիքի ներկայացուցիչի հետ միասին մրցապայքարին մասնակցում են երկու այլ թեկնածուներ։ Թեև Սիրիայի հակամարտության առաջին շրջանում ընդդիմությունը պահանջում էր նախագահի արտահերթ ընտրություն, սակայն հիմա հիմնականում բոյկոտում է այն։ Երկրի ներքին ընդդիմությունը ի տարբերություն արտասահմանում գտնվող գործիչների առավել հանդուրժող է քվեարկության փաստի նկատմամբ։ Քվեարկությունն անցկացվում է միայն այն շրջաններում, որոնք Սիրիայի կառավարական ուժերի վերահսկողության տակ են։ Դիտորդներ կան մի շարք երկրներից։ Սիրիայում նախագահ են ընտրում։ Արաբական երկրի ժամանակակից պատմության մեջ սա աննախադեպ երևույթ է, քանի որ վերջին 50 տարվա ընթացքում առաջին անգամ նախագահի թեկնածուները 3 են։ Սակայն առաջատարն իհարկե գործող նախագահ Բաշար Ասադն է։ Մյուս երկուսն ավելի քիչ հայտնի են ընդդիմության ներկայացուցիչներ՝ Ձախ գաղափարախոսության կողմնակից խորհրդանի անդամ Մահեր Հաջարն ու Դամասկոսի համալսարանի պրոֆեսոր Հասան Նուրին։ Գուցե ես չհաղթեմ այս ընտրություններում, սակայն սիրացիների համար չափազանց կարևոր է այլ ընտրանքային թեկնածուների առկայությունը։ Մենք Ասադի մրցակիցներն ենք եւ մեր նախընտրական ծրագրերը տարբերվում են տնտեսական, սոցիալական եւ վարչական բարեփոխումներով։ Քաղաքական առումով մեր տեսակետները համընկնում են անհրաժեշտ արմատախիլաներ ահաբեկչությունը թույլ չտալ Սիրիայի տարածքային ամբողջականության դեմ ոտնձգություն։ Առաջին փուլով նախագահ դառնալու համար անհրաժեշտ է ստանալ 50% գումարած 1 ձայն։ Հակառակ դեպքում անցկացվում երկրորդ փուլ, որում պայքարը շարունակում են առավելագույն ձայներ հավաքած երկու թեկնածուները։ Երրորդ անգամ անընդմեջ 7-ամյա ղեկավարման համար առաջադրված Բաշար Ասադի հաղթանակին ոչ ոք չի կասկածում։ Ակնկալվում է նաև ընտրողների մեծ ակտիվություն, քվեարկելու իրավունք ունի մոտ 16 միլիոն քաղաքացի։ Ընտրատեղամասերը բացվել են այն շրջաներում, որոնք գտնվում են Սիրիայի իշխանության հսկողության տակ։ Սիրիայում նախագահի ընտրությունները միանշանակ չի ընդունվել միջազգային ասպարեզում։ Ամերիկյան պետքարտուղարությունը քվեարկությունը Ֆարսե որակել։ Իդեպ որոշ պետություններ արգելել են իրենց տարածքում քվեարկություն կազմակերպել, ինչն ըստ սիրիական կողմի խախտում է դիվանագիտական հարաբերությունների նորմերը։ 38 երկրների դեսպանատներում, այդ թվում Հայաստանում, ընտրությունից մի քանի օր առաջ արդեն քվեարկել է մոտ 200 000 սիրիացի։ Վերջին օրերին ծանր դրություն է Հալեպում, դա սակայն չի խանգարում տեղի հայերին ակտիվ մասնակցել ընտրությանը։ Հարաբագետ Արմեն Պետրոսյանի խոսքով ընտրության արդյունքը կանխորոշված է, կհաղթի Ասադը։ Ասադի նպատակն է ընտրությամբ ամրագրել իր լեգիտիմությունը, քանի որ առանց ընտրության կստացվի, որ նա այլևս իրավունք չունի նախագահ լինել ու արևմուտքը ավելի շատ կճնշի։ Ասադը ցանկանում է ցույց տալ, որ ժողովուրդն իր հետ է։ Արաբագետի խոսքով օրը խիստ լարված է նաև հայերի համար։ Այսօր սպասում է սիրիական ռազմական առումով ամենալարված օրը։ Հալեպում հայ համայնքի ընտրության հետ կապված, բնականաբար ինձ թվում է այնուամենայնիվ ընտրությունների մասնակցություն փորձել է համայնքն ապահովել, որքան էլ որ վտանգավոր լինի իրավիճակը։ Շատ քաղաքացիներ հուսով են, որ ժողովրդավարական ընտրությունները վերջ կդնեն քաղաքացիական պատերազմին, իսկ կրակոցներ, պայթյուններ եւ զոհեր եղել են նաեւ քվեարկության ընթարաջ լռության օրվա ընթացքում։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման ելույթ ունենալով Վարշավայում հայտարարել է, որ Վաշինգտոնը հավատարիմ է մնում Լեհաստանի, ինչպես նաեւ կենտրոնական եւ արևելյան Եվրոպայի դաշնակիցների անվտանգությունն ապահովելու գործին, դա համարելով մեր սեփական անվտանգության ապահովման անկյունաքարը։ Միացյալ Նահանգների նախագահը հավելել է, թե Ուկրաինայի ճգնաժամը Լեհաստանում Միացյալ Նահանգների
կան ներկայության ավելացման անհրաժեշտություն է առաջացրել, իսկ դաշնակիցներին պաշտպանելը բնութագրել է որպես սրբազան պարտավորություն։ Օբաման նման հայտարարություններով հանդես է եկել Լեհաստան, Բելգիա և Ֆրանսիա կատարելիք իր այցի սկզբում։ Հունիսի 3-ին նա հանդիպումներ կունենա Լեհաստանի նախագահ Բրոնիսլավ Կոմորովսկի և վարչապետ Դոնալդ Թասկի հետ։ Վարշավայում նախատեսվում է նաև Օբամայի հանդիպումը Ուկրաինայի նախագահ Պորոշենկոյի հետ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս Ֆոք Ռասմուսենը կարծում է, որ անհրաժեշտ է Ղրիմը վերադարձնել Ուկրաինային։ Մենք շարունակում ենք Ղրիմը դիտարկել որպես Ուկրաինայի մաս։ Մենք կոչ ենք անում Ռուսաստանին վերադարձնել Ղրիմը Ուկրաինային, ասել է Ռասմուսենը Բրյուսելում ՆԱՏՕ-ի անդամ 28 երկրի պաշտպանության նախարարների երկօրյա նիստի բացման ժամանակ։ Ռասմուսենը հայտարարել է նաև, որ ՆԱՏՕ-ն չի քննարկում ռազմական միջամտությունն Ուկրաինայի հակամարտությանը։ Գլխավոր քարտուղարը կրկնել է այն տեսակետը, որ հենց Ռուսաստանը պետք է քայլեր ձեռնարկի Ուկրաինայում լարվածությունը թոթափելու համար առաջին հերթին ուկրաինական սահմանից ռուսական զորքերի ամբողջական հեռացման միջոցով։ Ռասմուսենը խոսել է նաև Սիրիայի նախագահական ընտրությունների մասին, անվանելով դա ֆարս։ Ճապոնիայում մեկնարկել է Ֆուկուսիմա 1 ատոմային էլեկտրակայանի միջուկային ռեակտորների շուրջ ստորջրյա սառցե պատի շինարարությունը։ Սա պետք է դադարեցնի ռադիոակտիվ ջրերի հոսքը։ Ռեակտորների շուրջ սառեցնող նյութի շրջանառություն ապահովելու նպատակով 1500 ստորգետնյա խողովակներ են անցկացվելու։ Սառցե պատի ջրագիծը լինելու է 1.5 կիլոմետր, որոշ փորձագետներ չեն վստահում նախագծի արդյունավետությանը։ Նրանց անհանգստացնում է այն, որ ամռան ամիսներին շրջակա հողերը սառեցված են մնալու։ Առնվազն 4 մարդ զոհվել է, 30-ը վիրավորվել Իրանի մայրաքաղաք Թեհրանում, ժամում 110 կիլոմետր արագությամբ ավազան մրրիկի հետևանքով։ Քաղաքի տարբեր շրջաններում ժամանակավորապես ավարտվել է էլեկտրամատակարարումը, տապալվել են ծառեր։ Իշխանությունները հորդորել են տարեցներին, երեխաներին և սրտի հետ կապված առողջական խնդիրներ ունեցողներին դուրս չգալ փողոց։ Հաղորդվում է, որ ուժեղ քամիներ են մոլեգնում նաև Իրանի կենտրոնական հատվածում։ Եվ վերջում մարզական լուրեր։ Հունիսի վերջին մեկնարկելու է Հայաստանի բասկետբոլի կանանց առաջնությունը։ Եվ Արամ Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցի թիմի ավագ մարզիչ Գագիկ Վարդանյանը միջին օղակի հետ աշխատելով կադրային ընտրություն է կատարում։ Ի վերջո առաջնության ընթացքում կարող է առաջանալ փոխարինումների անհրաժեշտություն։ Միջին օղակի հետ աշխատանքն ամենակարևորն է, ուստի հասկանալի է, թե ինչու է հաճախ դերատի բասկետբոլիստուհիների հետ մարզվում Գյումրի կանանց թիմի ավակ Մարի Գալստյանը։ Այս աղջիկների արդվազն կեսը Հայաստանի կանանց առաջնության ամենաերուն փուլում պատրաստ է փոխարինելու հիմնական կազմի խաղացողներին, և ամենօրյա հագեցված մարզումները կարող են միայն որոշել այն բասկետբոլիստուհիներին, ովքեր կհամալրեն քաղաքի գլխավոր թիմի պահեստայինների նստարանը։ Ես հիմա պարապում եմ միջին օղակի երեխաների հետ, իմ փորձնիկ դերիկներն եմ հաղորդում նրանց, շատ ուրախ եմ դրա համար, շատ ընդունակ երեխաներ ունենք, լավ մարզիկներ, անցած տարի մենք գրավեցինք երկրորդ տեղը, որը անշուշտ մեր տեղը չէր, այս տարի մենք պայքարում ենք միայն չեմպիոնական տիտղոսի համար, և հուսով եմ, որ իմ այս երեխաները ինձ կօգնեն, ես որպես թիմի ավակ կաջակցեմ նրանց։ Մեծ ասակների թիմի ավակ մարզիչ, հանրապետության վաստակավոր մարզիչ Գագիկ Վարդանյանը հիմնականում ուշադրություն է դարձնում փոխանցումների հեղման ու նետումների կատարելագործմանը։ Սա բարդ ու աշխատատար գործընթաց է, որը պահանջում է հետևողականություն և անատական մոտեցում։ Հիմա նախապատրաստում ենք Հայաստանի առաջնությանը տարբեր տարիքային, քանի որ երեխաները քննության մեջ էին, հիմա քննությունները ամսի 15-ից կվերջանա և մասնակցենք տարբեր տարիքային մրցումների առաջնությանը։ Անցած մրցաշրջանում Գյումրի կանանց թիմը Հայաստանի առաջնությունում արժանացավ արծաթե մեդալների։ Գագիկ Վարդանյանը համոզված է, որ այս մրցաշրջանում բոլոր շանսերն ունեն վերջապես մարզի լավագույն թիմը դառնալու համար։ Աշխատում ենք այս տարի անպայման մեծահասակների մեջ ելիքցենք մեր նույն տեմպին առաջի տեղով, քանի որ այս տարի Շիրակը գրավեց իրեն մրցումներում երկրորդ տեղը, մենք ուզում ենք, որ կարողանանք անցնենք առաջի տեղ։ Հունիսի վերջին կտրվի Հայաստանի բասկետբոլի կանանց առաջնության մեկնարկը։ Արամ Սարգսյանի անվան համալիր մարզադպրոցի տնօրեն Գյումրի տղամարդկանց թիմի երկարամյա ավակ Արման Տիրայանը համոզված է, որ այս անգամ Երևանը կզիջի իր դիրքերը, դատելով մեծահասակ ու միջին տարիքի թիմերի նպատակային մարզումներից։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Հունիսի 3-ին Շիրակի մարզում բացվել է շախմատի ակադեմիայի ամասիայի մասնաճյուղը։ Բացման արարողության մասնակցել են Շիրակի մարզպետ Ֆելիքս Սոլակյանը, Հայաստանի շախմատի ֆեդերացիայի փոխնախագահ Սմբատ Լպուտյանը։ Վերջինս բարձր է գնահատել Շիրակի մարզի շախմատային հաջողությունները և ներկաների մեծ մասի հետ շախմատ է խաղ։
ստեղծել մարզիչ ընտրելու նպատակով։ Մարզպետ Ֆելիքս Սոլակյանով նաև հանդիսանում է Շիրակի մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահը, նշել է, որ շախմատը Շիրակի մարզում ամենասիրված և մեծ մասայականություն վայելող մարզաձևերից մեկն է։ Շախմատն մարզաձևն է, որը և սպորտը և զարգացնելու երեխաների մտավոր մյուս հատկանիշները։ Իսկ այդ հնարավորությունը մեր երեխաներն են, շատ խելացի երեխաներ ունեն, ծերունդը միշտ լավն է, այս սովորող երեխաներին պակասող մի բան է, այս մի բանն էլ հաջողվեց, ստացվեց։ Մարզը դա ինչ խոսք այսօր անդրադարձումի երկրորդն է, Շիրակի մարզի ֆեդերացիան բավականին ակտիվ է, հետևական և քայլ առ քայլ վստահ եմ, որ Շիրակը կդառնա իսկապես շատ շախմատային հզոր մարզ։ Արդեն ունենք շատ լավ պատանիներ, Պրոֆեսոր Նորայրը, Կարենը, բացի Մինասյան Արայից, և ֆեդերացիան, որը գլխավորում է մարզպետը, իրականում օգտատար է և այսօր մեր հետ է։ Սա էր մեր թողարկման վերջին լուրը, շնորհակալություն ուշադրության համար առայժմ։